հայտարարվեց նոր մրցույթ, արդեն այս երեք նախագծի հեղինակների միջև։ Երկրորդ մրցույթում հաղթող ճանաչվեց Թարխանյանի և Քալաշյանի նախագիծը։ Դրանում շատ մեծ էր հայ ճարտարապետ Վարազդատ Հարությունյանի դերը։ Մի հուշարձան անցա, որ մարդիկ չէին ընդունում։ Որքան էլ որ արդեն հաստատվել անցնում էր, Վարազդատ Մարդուրոսյանը ասում է, որ իրեն մոդերում է Քոչինյանը և ասում է, ինչ կարծիքի ես, ասում է, ես ես ընդրության բան չեմ, գովնագետ չեմ։ Եվ այդպես ստացվում է, որ նրանք առանց երկարպարակ պատմելու գրտնում են մրցույթը և ընդրվում է այս հուշարձանը դրյատեղում։ Հասկանեք, կարծեք, որ Ջագադաքիրը բադահագանություններ չունի։ Հուշահամալիրի գաղափարը ծնվեց հանկարծակի։ Սրա ձևի գաղափարն էլ շատ պատահական եկավ, որոնումների ընթացքով հարթ թղթի վրա հատակագիծը գծելուց, երբ որ ես տեղը նշանակում ես, կրակը նշանակում ես, հլը մենք չգիտեինք ինչ ձևով, դրա շուրջ ինչ-որ բան է սարկում, երբ որ ես գիծ արվեց, որոշեցի այս բաները գծելով կտրել ես թուղթը, երբ որ կտրեցինք ուսանակ վերև բարձրացեցինք, միանգամից առաջացավ տապանի ներս, ու տապանի ներսում կրակ, այդ ոգևորեց մեզ, ու մենք միանգամից հասկացանք, որ կտանք ինչ-ա պետք անել։ Հասուրեն, այդ թղթի եզրերը այսպես կտրելով, դուք բարձացրեցիք։ Իրանց բարձացրեցիք, թղթը մի տեսանք, որ առաջացավ ձև։ Եվ այդ ձևը սրա շարանը, օրգանական շարանը, թղթի նույն թուղթն է, ուրիշ էլեմենտ չեկավ դրվեց թղթի վրա։ Ու դրա համար սա ամբողջացավ, այդ հարթակետ միասին ստացավ մեկ ամբողջություն։ Բայց ճարտարապետի համար ընդհանուր գաղափար ստանալը քիչ էր, պետք էր ամբողջացնել այն, բերել ճարտարապետական վերջնական ձևի։ Դա արվեց համաչափությունների և հարմոնիայի վրա աշխատանքի շնորհիվ։ Եթե որ դուք կծակիրներին հետևեք, դա բանը, որ ասացի այդ բրգացև, նրա հիմքը պաստորեն ունի որոշ դրամակից։ Այդ դրամակիցը, եթե որ մենք բարձրանանք բուրգի վերևը, բուրգի վերևը այդ դրամակիցի գես չափն է, գես դրամակիցն է։ Եվ այդտեղ այդ գես դրամակիցի, եթե որ բուրգի ձնիչները վերցնենք և դրանք իրաշուրջը պրելու լինենք, ամիջապես նույն չապով գարգինը տրված և պրած է։ Եվ ենդեղից մենք ունենք պաստորեն երկու կակատներ և մեջտեղի գնացող այդ առանցքի վրա ոսկեհատման հարաբերությամբ հրաբարակի չապերն են գտնի և այսպես ասած ինտերպոլացիա է լինում և հուշասյունը և կողկոտայի այսպես ասած այդ հուշաբադը։Հուշահամալիրի շինարարությունը սկսվեց 1965 թվականին։ Ծիծեռնակաբերդ բանվորներին օգնելու համար ամեն օր գալիս էին կամավորներ։ Նրանց թվում էր նաև երիտասարդ քիմիկոս Վազգեն Պետրոսյանը։